Հարգելի հայրենակիցներ, այն իրավիճակը, որում հայտնվել ենք մենք, Արցախի հայերս, ոչ այլ ինչ է, քան հումանիտար աղետ։ Իսկ ադրբեջանցիների վարքագիծը հանցագործություն մարդկության նկատմամբ։ Այս պահին միայն հայտարարությամբ կամ կոչերով հանդես գալը, կարծում եմ, բավարար չէ։ Մեր 44 օրերի դառը փորձը ապացույցն է, որ աշխարհը լուռ է և չի ուզում տեսնել իրականությունը։ Հումանիտար աղետը կանխելու դեպքերը, նախադեպերը բազմաթիվ են, իսկ ինչ է նշանակում ընդհանրապես հումանիտար աղետ, կարծում եմ, մեզանից յուրաքանչյուրը ավելի քան պատկերացնում է, հատկապես հայտարարության մեջ նշված է կոնկրետ վերջին օրերի տեղի ունեցող այն աղետները, որ կատարվում են, իսկ ընդհանուր առմամբ նոյեմբերի 9-ի, 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո որևէ կերպ ադրբեջանական կողմը չի պահել հայտարարության որևէ կետ, շարունակելով ահաբեկչական գործողություններ կատարել Արցախի խաղաղ բնակիչների ուղղությամբ, և ինչպես նշված է հայտարարության մեջ, այդ տագնապը վերջին օրերինը չէ, դա մշտական է, բնակավայրերը մեկ տարուց ավել է ժամանակ առ ժամանակ թիրախավորվում են նաև խաղաղ բնակիչները, իսկ այս վերջին օրերին նաև միակ գազատարի այդ վերանորոգման աշխատանքներին խոչընդոտելը և թույլ չտալը պարզելու ի վերջո ինչ է պատահել, ինչի հետևանքով է նաև վնասվել գազատարը, սա ոչ այլ ինչ է, եթե ոչ հումանիտար աղետ, և կարելի է սա անվերջ և անընդհատ թվարկել։ Եվ այս աղետը, հումանիտար աղետը կանխելու նախադեպերը բազմաթիվ են։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Կոսովոյի ճանաչումը, Ռուսաստանի Դաշնության կողմից Աբխազիա, Հարավային Օսեթիա, ինչպես նաև վերջերս Դոնեցկի Ժողովրդական Հանրապետության և Լուգանսկի Ժողովրդական Հանրապետության ճանաչումը, ուստի հարգելի գործընկերներ, այս իրողությունը և Արցախի Հանրապետության ազգային ժողովին և Արցախի Հանրապետության նախագահին պարտադրում է դիմել Հայաստանի Հանրապետությանը, ինչպես նաև ԵԱՀԿ Միսկի համանախագահ երկրներին, որպիսի հանուն այստեղ ապրող մարդկանց կյանքի անվտանգության և ապրելու իրավունքի ճանաչեն Արցախի Հանրապետությունը, շեշտում եմ, հանուն փրկության։ Շնորհակալ եմ։